2022 թվականին դիվանագիտական հարաբերություն հաստատեցինք Սաուդյան Արաբիայի թագավորության հետ, ես չեմ դադարի կրկնել, սա մի ջանքեր եւ նպատակ, որի շուրջ հայ դիվանագիտությունը տասնամյակներով աշխատանքներ է տարել եւ վերջնարդյունք չի եղել ըստ էության, եւ ահա 2023 թվականին մենք դիվանագիտական հարաբերություններ հաստատեցինք Սաուդյան Արաբիայի թագավորության հետ։ Գիտեք, արդեն օրերս նշանակվեց հավատարմագրերը հանձնել Սաուդյան Արաբիայի դեսպանը Հայաստանի Հանրապետության նախագահին, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարը այդպես եղավ Սաուդյան Արաբիա եւ այլն, բացի այդ էլի մեր ձարարվել արևելյան ուղությամբ ուզում եմ առանձնացնել արաբական երկրների լիգայում նախարարական ձևաչափով Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի մասնակցությունը եւ ելույթը, սա եւս աննախադեպ բան էր, մարտին, եթե չեմ սխալվում, տեղ ունեցավ 2023 թվականի, նաեւ Մանամայի երկխոսությունը, դիվանագիտական ֆորում կա, այդպիսի ձևաչափով էլի Հայաստանն առաջին անգամ մասնակցեց 2023 թվականին, կնքվեց եւ արդեն փետրվարին այս տարվա ուժի մեջ մտավ, փետրվարի 1-ից ուժի մեջ մտավ Հայաստանի Հանրապետության եւ Արաբական Միացյալ Էմիրությունների քաղաքացիների համար մուտքի վիզայի պահանջի փոխադարձաբար վերացման մասին արձանագրությունը, սա եւս կարծում եմ բավական շոշափելի զարգացում է Հայաստանի քաղաքացիների համար։ Իհարկե մենք շատ ակտիվ հարաբերություններ ենք ունեցել եւ շարունակել ենք զարգացնել այդ հարաբերությունը Հնդկաստանի հետ, Չինաստանի հետ։ Բազմակողմ ձևաչափին անդրադառնամ, համառոտ մենք ակտիվ ներգրավվածություն ենք պահել մի շարք հարթակներում, այդ թվում ՄԱԿ, ԵԱՀԿ, Եվրոպայի խորհուրդ, ԵԱՏՄ, ՅՈՒՆԵՍԿՕ, Ֆրանկոֆոնիա եւ այլն։ Շատ կարևոր է, այսօրլ եմ այս մասին ուզում նորից ասել, շատ խոսում ցուցանիշ է, 2023 թվականին Հայաստանը ընտրվել է, ստեղծյան հաղթել է բոլոր այն 5 ընտրություններում, որտեղ իր թեկնածությունը առաջադրել է, այն ընտրություններ, որոնց մասնակցել է, եթե հետաքրքիր կարող եմ մանրամասնել, որոնք են այդ 5-ը։ Նաև կրկին բազմակողմ հարթակներին մեր մասնակցության աշխուժացումից, ակտիվացումից խոսելիս ուզում եմ հիշատակել նաև Խորվաթիայում անցկացվող Դուբրովնիկի միջազգային անվտանգության հարցերով համաժողովը, Սլովենիայում Բլեդում անցկացվող դիվանագիտական էլի համաժողովը։